Այսպիսով քվեարկության օրվա ընթացքում ընտրական իրավունքի իրականացման խոչընդոտելու առերևույթ հանցագործությունների դեպքերի վերաբերյալ քննչական կոմիտեում ստացվել են 66 նյութեր և 2 քրեական գործեր։ Նշված ընդհանուր 68 դեպքերով նյութեր նախապատրաստելու առիթ են հանդիսացել 4-ով լրատվական կայքերի հրապարակումները, 1-ով դիտորդական առաքելություն իրականացնել իրավաբանական անձի հաղորդումը, 3-ով հետաքննության մարմնի աշխատակիցների կողմից իրենց լիազորությունների իրականացման ընթացքում հայտնաբերված հանցագործությունների դեպքերը, 60-ով տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահների կողմից ներկայացված հաղորդումները։ Նշված 68 դեպքերը վերաբերում են 48 դեպք մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելուն, 16-ը քվեարկության գաղտնիությունը խախտելուն, 1 դեպք զենքով ընտրատեղամասային կենտրոն մուտք գործելուն և տեղամասային կենտրոնում և դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելուն, 1 դեպք դիտորդի լիազորությունների իրականացնող անձին իր լիազորությունների իրականացմանը խոչընդոտ ցուցաբերելուն, 1 դեպք տեղամասային կենտրոնում և դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելուն, 1 դեպք կեղծ ընտրական քվեաթերթիկներ պատրաստելուն և իրացնելուն։ Դեպքերն արձանագրվել են հետևյալ վարչական տարածքներում. Սյունիքի մարզում 1 դեպք, Վայոց ձորի մարզում 1 դեպք, Արմավիրի մարզում 7 դեպք, Արարատի մարզում 7 դեպք, Կոտայքի մարզում 10 դեպք, Շիրակի մարզում 9 դեպք, Լոռու մարզում 2, Տավուշի մարզում 6, Գեղարքունիքի մարզում 11 դեպքեր։ Դեպքերը արձանագրվել են նաև Երևան քաղաքի հետևյալ վարչական շրջաններում. Շենգավիթ վարչական շրջանում 1 դեպք, Էրեբունի վարչական շրջանում 2, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում 1, Արաբկիր վարչական շրջանում 3, Ավան և Նորնորք վարչական շրջաններում 4, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում 3 դեպքեր։ Զենքով տեղամասային կենտրոն մուտք գործելու և տեղամասային կենտրոնում ու դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելու, կեղծ ընտրական քվեաթերթիկներ պատրաստելու և իրացնելու, քվեարկության գաղտնիությունը խախտելու մեկական դեպքերով հարուցվել են ընդհանուր 3 քրեական գործեր, որոնցից վերջին մեկով 2 անձի տրվել է կասկածյալի դատավարական կարգավիճակ, նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Մնացած 65 դեպքերով նյութերի նախապատրաստումը շարունակվում է։ Քննչական կոմիտեում շարունակվում է իրականացվել ուժեղացված ծառայություն և վաղվա դրությամբ կներկայացվեն լրացուցիչ տվյալներ արդեն ժամը 21-ից հետո արձանագրված դեպքերի վերաբերյալ։